Ինչն է գաղափարը այդ ֆլագշիպերի կամ այդ նպատակների։ Դա Եվրոպական կողմից ներկայացվող դրամաշնորը 5 տարվա ժամանակաշրջանով, որը նաև առաջ ավերացվել են ֆինանսական գործիքներ, որոնք իրենցից վարկեր են ներկայացնում, և սա լրացիչ փողեր է ներգրավելու, միջոցներ ներգրավելու, իսկ մնացածը լինելու են մասնավոր ներդրումներ ուղղված այդ ծրագրերի իրականացմանը։ Կան 5 ուղղություններ, դրանք ենթակառուցվածքներ են Սիսիանում և Քաջարանում, և դա շատ պահանջված ծրագիր է, և հիմա խոսեմ այն մասին, թե ինչպես այդ ծրագիրը աշխատում։ Ես դա այնպես չէ, որ ես փողերով լցված մի պայուսակ ունեմ իմ ձեռքում, և դա տրամադրության նշանակում է, որ պետք է լինեն ծրագրեր, որոնք կարող են ենթակա լինել ֆինանսավորման, այսինքն պետք են ամբողջական ինֆորմացիա, որը պետք է ներգրավված լինի այդ ծրագրում, արտահայտված լինի այդ ծրագրերում, և այդ ծրագրերն էլ, կոնկրետ ծրագրերն էլ պետք է ֆինանսավորվեն, այսինքն պետք է լինել տեխնիկատնտեսական հիմնավորում, որպեսի մենք հստակ պատկերացում ունենանք դրա տնտեսական ազդեցության վրա, պետք է ունենանք տրանսպորտային տվյալներ և այլը, այն ամենը ինչ որ պետք է կարող է ունենալ դրական ազդեցություն, և այս ամենը պետք է հստակորեն լինի, եթե մենք շատ արագ անցնենք, և այսպես ասած մեկը մյուսի ոտքերը տրորելով անցնենք, մենք պատրաստ կլինենք շատ շուտով այդ ծրագրերը իրականացնելու։ Մենք արդեն որոշակի ծրագրում արդեն առաջընթաց ունենք, օրինակը Կանաչ Երևանի ծրագիրը, որը մենք արդեն ստորագրել ենք, մենք այսպես ասած բոլորին արագացնում ենք, մենք ասում ենք, որ կառավարությունը, ինչպես նաև ֆինանսի նախարարությունը իրենց աշխատանքը արագ և պատշաճ կատարեն, և մենք ստորագրեցինք Կանաչ ավտոբուսների վերաբերյալ պայմանագիրը, համաձայնագիրը, և ուրբաթորը քաղաքապետարանում ստորագրվեց ևս մեկ համաձայնագիր Կանաչ ավտոբուսների վերաբերյալ, որ իրականացվում է, որը կոչվում է E5P ծրագրի, այսինքն այդ ծրագրի շրջանակներում, ես հաշեցեցի քաղաքապետին, որ ես մեզ ուզում եմ այս ավտոբուսները տեսնել Երևանում, բայց մենք պետք է իրատեսական լինենք, եթե ինչ-որ մեկը հոկտեմբերին կամ նոյեմբերին արդեն այս ավտոբուսները վարի Երևանում, ապա մենք կհամարենք, որ մենք շատ արագ ենք մեր գործը կատարել, այսպիսով այս ամենը գործընթացի մեջ է, և մենք շատ ներգրավված ենք այն ամենում, ինչի մասին մենք խոսում ենք, ինչի մասին մենք ուզում ենք իրականացնել, մենք ուզում ենք աջակցել Սյունիքի մարզը տարբեր ոլորտներում, սա ոչ միայն ճանապարհներն են, այլև սրանք հնարավորություններ են մեծ ՊՄՑ-ներին, ինչպես նաև կրթական համակարգին Սյունիքի մարզի, իմ իջայլոց ասեմ ձեզ, դա պատահական չի դարվում, ես այդ վայրը շատ եմ սիրում, և շատ լավ համագործակցությունը իրականացում ենք ՀՈՎԱՖ-ի հետ, և մենք փորձում ենք ինչ-որ մի բան անել միասին Սյունիքում, և երբեմն իհարկե կարևորը մանրամասներն են, ներկի այս ամենը կախված այն պայմանագրից, որը կնքվելու է, մենքը, բայց ամեն դեպքում մենքը ուզում ենք հաջողության հասնել, և մենքը չենք հրաժարվում այդ ամենից, մենք բավականին ժամանակ ունենք դեռևս այս ամենը նորից քննարկելու և իրականացնելու։ Ես նաև կարծում եմ, որ լրացիչ ինչ-որ բաներ պետք է իրականացվեն այլ անդամ երկրների հետ, օրինակ մենք մի շատ գեղեցիկ այցելություն ունեցանք կին դեսպանների հետ դեպի Սյունիքի մարզը մի քանի շաբաթ առաջ, և ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ այդպիսի շատ կարևոր են այդ այցելությունները մեզ համար, ինչպես նաև ուղղված եմ մարդկանց աջակցելու համար, սա ասելով ես շատ տպավորված եմ այն ուժով և հզորությամբ, և այն ուղղվածությամբ, որը ցուցաբերեցին Սյունիքի կանայք, նրանք պատրաստ են ինչ-որ բան անել, և նրանք պատրաստ են շատ գեղեցիկ բաներ անել, ես կարծում եմ, որ
Ես ես կարծում եմ, որ նաև քաղաքացիական հասարակությունը մեծ պոտենցիալներ ունի ավելին անելու, և նրանք շատ ներգրավված են այս բաներում, և ես կցանկանենք ավելի շատ տեսնել։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, տարածաշրջանում անվտանգության վերաբերյալ, ես կարծում եմ աջակցում ենք կայուն լուծումներ Հայաստանի և Ադրբեջանի միջև, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ հարցերում, ինչ ենք մենք առաջարկում, մենք առաջարկում ենք աջակցություն և դյուրացում այս գործընթացների, որը նշանակում է, որ մենք ուզում ենք և մենք այդպես էլ անում ենք, և սկսած վերջին անցած ամռանից մենք Հայաստանի կառավարությանը ասել ենք, որ մենք պատրաստ ենք ավելին անել, բայց ամեն դեպքում որոշումները կայացվելու են այս երկու երկրների միջև, որովհետև ես ուղղակի միջնորդ եմ այս ոլորտում։ Միջնորդությունը չի նշանակում, որ դուք պետք է առաջարկություններ և լուծումներ առաջարկեք, միջնորդությունը նշանակում է, որ դուք ստեղծում եք մի շրջանակ, միջավայր, որ տարածության կողմերը գան ընդհանուր լուծումների։ Մենք այս գործում նաև ներգրավում ենք մեր գործընկեր երկրներին, նյավենակ նախցվեց էր մի վիդիո կոնֆերանսը, և մայսի երկուսին մենք վերջին հանդիպումը ունեցանք ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի հետ, և պրեզիդենտ Ալիևի քարտուղարի օգնականի հետ նման խորհրդակցություն տեղի ունեցավ։ Մենք ուզում ենք, և սա էլ իմ խնդրանքն է, և ես կարող եմ խոսել երկու կողմերի անունից է, լավ կլիներ ոչ չմտնել որևէ դավադրության պլանների մեջ։ Ես շատ հետաքրքիր ուղերձներ եմ կարդում, նորություններ եմ կարդում ՑԼՄ-ներում, սրանք կարող են ազդել այս պրոցեսի վրա, եթե չլինի որևէ դավադիր մտքեր։ Այս ամենը պետք է իրականացվի թափանցիկ ձևով, ինչպես հայտարարել է մեր վարչապետը յուրաքանչյուր, մենք շարունակաբար հանդիպելու ենք, տեսնելու համար, թե ինչ կարող ենք անել, որպեսզի մենք առաջընթաց գրանցել։ Մեր նպատակն է օգնել հասնելու կայուն լուծման խնդրի և բոլորին հնարավորություն տալ ապրել խաղաղության և անվտանգության միջավայրում։